Ողջույն սիրելիս, Աստված օրհնի քեզ։ Գիտես, նստած սենց խորհում էի, ասում եմ շատերը վերքեր են տալիս, հետո վերքերը ուզում են բուժեն։ Գիտես, լավ վերքեր բուժող են։ Վերքեր բուժող Աստվածը փորձում են վերքերը բուժել, փորձում են սխալները ծածկել, փորձում են սխալների համար ներողություն խնդրել, բայց գիտես ինչ, մի լավ բան կա, էլի, մաքսիմում մենք պետքա փորձենք ոչ թե վերքեր հասցնենք, հետո վերքերը բուժենք, սխալներ անենք, հետո սխալները ուզենանք մեր ուղղել, վատ բաներ անել, հետո ներողություն սկսենք խնդրել, այլ հենց սկզբից, երբ որ Սուրբ Հոգին մեզի հայտնում է, որ այդպես մի արա, Սուրբ Հոգին մեզի հայտնում է, որ դա ճիշտ չի, մենք չտրվենք մեր էմոցիաներին, մենք չտրվենք մեր մտքի ու մարմնի ցանկությանը ու սխալներ անենք, որ հետո էլ կանգնենք ու ներողություն խնդրենք կամ մեր սխալները ծածկենք։ Գիտես, ավելի լավ է վերքեր չտաս, քան վերքերը բուժես։ Այո, փառք Աստծուն, որ գոնե վերքերը տալուց հետո վերքերը բուժում ես, փորձում ես վերքերը բուժել, փորձում ես վերականգնել հարաբերությունները, փորձում ես, չգիտեմ, սխալները տուղել, թե Աստծո հետ, թե մարդկանց հետ, ու փառք Աստծուն, որ Աստված հավատացյալներին էլ է տվել այդ ներելու շնորհը, ինքն էլ ինքը հենց ներող Հայր է, ներող Աստված է, բայց մենք պետք է մի բան լավ հասկանանք, երբ որ Սուրբ Հոգուն մենք լսենք, երբ որ Սուրբ Հոգու հետ մենք խորհրդակցենք, մենք անգամ այդ վերքերը չենք տա։ Շատ կարևոր է սրա մասին խորհի, խնդրում եմ քեզ, ոչ թե սխալ ապրես, թափթփված ապրես, հետո հադե որ պետք լինի կուղեմ, ներողություն կխնդրեմ, սխալներս կանեմ, նո, ապրի հենց սկզբից էլ ճիշտ։ Ես մեկ այսպիսի մի բան եմ ասում եմ, երբ որ դու սխալ ես ուզում անես կամ մեղք ես ուզում գործես, հիշի, որ այդ ժամանակ պետք է հիշես, ու հիշես ու ոչ թե հիշես, այլ պատկերացնես, որ ընդհանրապես մեղքիդ համար ներում չկա, բայց իհարկե, երբ որ սխալ ես անում, մեղք ես գործում, հիշի, որ Քրիստոսը քո համար պատրաստ է ներելու։ Աստված օրհնի քեզ, եղիր օրհնված Հիսուսյանը, ուղղակի ուզեցա կիսվեմ սենց, ավելի լավ է վերքեր չտաս, քան վերքեր տաս ու ասես, դե լավ, հեսա կբուժեմ, դե լավ, հեսա ներողություն կխնդրեմ, դե լավ, հեսա տակից դուրս կգամ, դե լավ, հեսա մի հատ նվեր կտամ, հետը կբարիշեմ, Տերը օրհնի քեզ, եղիր օրհնված։